ինքը սիրեց առանց սակարգելու իր որդին դվավ որպեսի քեզ փրկել ինչ հիվանդություն ունին անոր թեմ բժշկություն պիտի վայելենք դեսնես այդ տշնամությունը ինչ եղած սպաննված ինչ անկորձություն եւ ցանկի դժվար պայման կանոնց դեմ երբ պիտի գտնենք եւ քեզի ինքը ցանկ կենթանություն պիտի դա ասիկա իր պապակն է Ganz gut, wie kann
իրական դուց միտքա աչքի դենք է ոչ մահը ոչ ալբի ոգիները եւ ոչ ալ ուրիշ աշխարհը մեզ աստծո սերենգը կաշնե աչքի դենք է ոչ մահը ոչ ալբի ոգիները եւ ոչ ալ ուրիշ աշխարհը Աստծո սերենգը քաշնե Զորքեր ու տերը մեր կողմն է Ովքեր նա հագարակի Զորքեր ու տերը մեր կողմն է Ովքեր նա հագարակի Հիսուս սուրբար ու թափեց Որ մանգրվիմ ես մեղքեր Մահը հաղթեց ալ Հիսուս Ուրեմն հաղթանակեց Հիսուս ու բարի թափեց Որ մաքրվիմ ես մեղքեր Մահը հաղթեց ալ Հիսուսով Ուրեմն հաղթանակեց Ուրեմն հաղթանակեց Ուրեմն հաղթանակեց Ափի արմատից Այայուծը հաղթեր է չարի Կավալ է զորությունը մաղան Որդիրում էր այս աշխարի Կավի արմադից ուտայի արյուծը հաղթեր է չարի Կավալ է զորությունը մաղան Որդիրում էր այս աշխարի Նա է ճանդ ու հարությունը Հավեցեր ու սրդու Tararat, bordan kanes latimas, agava girnera, con portalice ni goni, papani, sorazni, hastani, con portalice ni goni, hastani, con portalice ni goni, papani, sorazni, hastani, con portalice Աստվածի Նապահումերի ձերքում Պանալիները մահվան դժողքի Ամեն ծուպի դիցերի Ամեն լեզու Իսուս դեր է թավանի Նապահումերի ձերքում Պանալիները մահվան դժողքի Ամեն ծուպի դիցերի Ամեն լեզու Իսուս դեր է թավանի Նա է ճանդ ու հարությունը, հավեցեր ու սրբությունը, Հիմա դումա տարարար, որ դաղտած ես լանդիմար, Աղաղագիր նրար, կողքոպարի ձերկի ձորդի, Պահպանի զորացնի հաստադի, կողքոպարի ձերկի ձորդի աստվածի, կողքոպարի ձերկի Zorti, babani, zorazni, hastadi, toko pari cerni, zorti, hastadi. Ornia leste, arjani es, parti para panutia. Ornia leste, arjani es, koki erger batutia. Ornia leste, zoraspas, Երկերիք մեջ է կյանքը մեր, ծնձում բարում ուրախանում, երկում ենք սուրբ է դերը մեր, երկենք ալելույա դիրոշ, երկենք ալելույա դիրոշ, երկենք ալելույա,
Շաբթվան ընթացքին էր, երբ մտիկ գնեի Աստծո խոսքը, դեր իմ սրդիս ստրավ քեղեցիկ պատկերմը, և ամբողջ շաբթվան ընթացքին հադուկ այս նույթին վրայով գխոգայի, որ գվերապերի ժամանակի և ծառայության։ Մենք կգանչվինք ծառայության, բայց հադուկ հանքրվանները կանցնինք, և կարևոր է յուրաքանչյուր հանքրվանի մեջ մենք հավատարիմը լանք, ինչ պայման որ ալ գա մեր առջևը, ինչ որ ալ են հանքրվանները, և ով որ ալ է այդ հանքրվաններուն մեջ մեզի առաջնորդողը և մեր վրա եղող պատասխանատուն, որովհետև երբ մենք այդ մեկը ճիշտ կերպով գնենք, իրականության մեջ մենք մարդոց համար չէ, որ գնենք, մենք Աստծո մեզի դվածը հարկած գլանք, և Աստծո մեզի դվածին մեջ իրապես հարազատ կերպով գաջինք, եթե մենք մեզի դրված գոչումը և մեզի դրված առաքելությունը սխալ կերպով փորձենք կորձի վերածել, մեր աջին արգելք կլանք, պետք է, որ մենք լավ ուշադիր լինենք։ Աստվածաշունչի մեջ են պիտի գարտամ համարմը, որուն համար պիտի փանանք ժողովողի երրորդ գլուխ առաջին համարեն, որուն վերնակիրը գսե ամեն բանի համար ժամանակ մը, ամեն բանի համար ժամանակ կա։ Առաջին համարը գսե ամեն բանի ադենը գա, ու երկնքի տակ եղող ամեն քորձի ժամանակը, ամեն ինչ, որ գանցնի գտարնա առանց բացառության, որուն հետ մենք գաբ ունինք, անոր ժամանակը գա։ Դեր Իսուս երկրավոր առաքելության ընթացքին գխոսեր փարիսեցիներուն ուղելով իր խոսքը, և գսեր, «Դուք գիտեք, երբ նայիք երկնքին, տեսնեք ամբերը, գարմրությունը, թե անցրև պիտի կա, կամ օդը բայձար պիտի ելա»։ Եվ այս ասելով գործեր իրենց ասել, որ դուք ձեր մեջ ունիք կարողությունը գիտնալ ժամանակը անցրևին, գիտնալ ժամանակը բայձարության, և ամիջապես շարունակելով գսե, ուրեմն պետք է նաև գիտնաք այսօր Աստծո ղրկած փրկության ժամանակը և փրկիչին քալուն ժամանակը։ Հիսուս գագնգալեր, որ հավատացյալները ժամանակին հետևին և գիտնան, թե
իրենց այս ժամանակի մեջ Աստված ինչ կա գնգալ է, ինչ կուզե, օրինակ հայրը մայրը բզդիկ կունենան եւ գեհեդեւին բզդիկեն ամիսե ամիս։ Գիշեմ մեկ երկու արիտներով այսպես ուշադրությամբ մտիկ կնեի նանորը պաներ մը գբատ մեր բզդիկին հետ կապված, որ ուսումնասիրություններ ընելով ինք ցերկ բերած էր այդ բաները, եւ գսեր հիմա բզդիկը երկրորդ ամիսին այս բաները գնե, երրորդ ամսվան գսկսի օրինակ շոշափելիք գործերը անել, օրինակ կսեմ, ճիշտ չեմ հիշեր, կամ անգեյդ կավելի քույներով սպաղվելու կսկսի, անգեյդ գա ժամանակ մը, երբ արարգաները հազիվ արնեփերանը գտնե, եւ այսպես այդ հայրը մայրը գեհեդեւին բզդիկին այդ դարեգից սփանին, եւ ըստ բետքին գործեն բզդիկին աճը հաճող ցնել եւ արգելքներ չեն տներ։ Մենք մեր ուսուցումներուն մեջ ալսած ենք, որ բզդիկը երկու դարեկանին կսկսի ամեն ինչ խառնել, եւ մենք կարելի եղած ինչա պետք չէ արգելենք բզդիկին, որովհետեւ ինչ ինքը այս բանը կշոշափի, այն բանը կշոշափի, իրականության մեջ իր մեջ վստահությունը գշինե, եւ պետք չէ մենք այդ վստահությունը գոդրենք իր մեջը։ Ուրեմն շատ կարեւոր է ժամանակներուն համացայն վարվել բարդիզբանը, հունդը գտնե հողի մեջ եւ գհեդեւի ժամանակի համացայն իր բարդականությունը գնե, ժամանակին գճրե, ժամանակին գհերգե, ամեն ինչ որ պետք է իր ժամանակին գնե, որբեսի ճիշտ ժամանակին լավ առողջ բդուղ բերե ծառը։ Ուրեմն ամեն ինչի ժամանակ կա, եւ ամեն մարդ ըստ պետքին կործը գկադարե հաջողություն ցերկ բերելու համար, ապա ինչքան ավելի հավատացյալները պետք է, որ իրենց ներկա ժամանակը ճանչնան եւ աստուծմե իրենց առաջնորդությունը ստանան։ Շատ կարեւոր է, դեր ինձի գանչեց 17 տարի առաջ, ես աշխարհիկ մնեի, մեխանիսիան էի եւ փամուչ էի դեր Աստծո մասին, անունով քրիստոնյա էի, բայց գապ չունեի քրիստոնեության հետ։ Գիշեր միան երկու անգամ է գեղեցիկ ասած է, ադալ մեկ անգամը գիշեմ, որ բարեկամներս մեկը պիտի բսակվեր, վրան խնդալու համար կացինք, ամենաեդևի աթորը նստած։ Անգեզած չեմ հիշեր ինչ պատճառով ալկացած եմ, բայց Աստված երբ ինձի գանչեց, սկսավ ինձի հետ խոսիլ, ես սկսա իմ սրդիս մեջ են լսել Տիրոջ ցայնը, որ ասկի առաջ բնավ չեմ լսած, անգե առաջ իմ գիրկս ինձի հետ կխոսեր, իմ ցանկություններս ինձի հետ կխոսեին, ինչպես կորձեա դեմ մարդոց պիտի խափեմ, ադոնք ինձի կխոսեին, բայց բնավ Աստված չէր խոսած։ Երբ Աստված հետս խոսելու սկսավ ինձի, սա պիտի սպասես, մինչև որ ես քեզի ասեմ, որ ժամանակն է, անգե իդ պիտի որ մարդոց հայտնես եւ մարդոց հայտնվես, որովհետեւ հիմա դուն դագավին պատրաստ չես եւ չես կրնար, երբ մարդիկ քեզի կան իրենց բետկերուն թիմած կոհացուցիչ վարմունք ունենալ կամ բաներ անել, որ պետք է անես, եւ իրականության մեջ 3 տարի իդք է, որ դերը ինձի արդոնություն տվավ գամած կամած իրեն զարայելու, եւ ես գիտեմ, որ 3 տարի հետ կալ, երբ սկսա ես ինչքան բետ կունեի քիդության եւ շատ մը հարցերու մեջ առաջնորդության կամ փորձառության, եւ անորոման միշտ կխնդրեի Տիրոջին, որ ինձի փորձառու մեګه ցույց տուր, ինձի փորձառու անցերու առաջնորդության մեջ դիր, որբեսի այս սխալները չնեմ, բայց միշտ դերը իմ ցանկիս մեջ, պայմանջեմ միշտ ամեն մարդու այդպես հլա գոչումին համացան ինք ինձի գուղեր, որբեսի ես իրմով սորվիմ, թե ինչ պիտենեմ այս կամ այն բարակային, որովհետև իմ միջավայրիս մեջ ես չունեի մեկը, որ ինձի հոգևոր դաստիարակություն տալու համար առաջնորդություն տա, ընդհանրապես անոնք, որոնք գային իմ վրաս կխնդային, երբ ես հոգևոր նույթ փանայի իրենց եւ հոգևոր առաջնորդություն չէին դարան, որ համար դերնալ ինձի իրենց կողմ չղրգեց, որպես ես իրենց մեջ սորվիմ, իմ ցանկիս մեջ ինք ինձի դաստիարակեց, մինչեւ որ ես գարենամ պատրաստ լալ բամ մնելու։ Ուրեմն դերը գագնգալ է, որ մենք ժամանակները գիտնանք եւ ժամանակները գիտնալու այդ ցկդումին մեջ նաեւ իրեն հնազանդ լինանք։ Ես գիշեմ ինչքան գփափակեի իր դված խոստումներուն համար մարդուց աղոթելու։ Գիշեմ օրեր, երբ լացած եմ եւ դիմացի մարդուն հիվանդ լալը գսկամ, դժվարություն ունենալը գսկամ, իմ սրդիս մեջ ես լեցված եմ այն հավատքով, որ եթե իրեն համար աղոթեմ, ինքը բժշկվի, բայց Աստված ինձ ասած է, պետք չի աղոթես հիմա, դակավին կու ժամանակդ չի եկած այդ մեկը անելու։ Ես գիշեմ արիտոմ եկա կորձեն,
թաղը շարեցի ինքնաշարժը եւ դուն պիտի ելեի վարը դեսա մեր ասկականները մեկը որ ինքը բավական լեցուն գին էր առողջ գին էր եւ արդեն նիհարցած է շատ այսին հալած է ուղագի եւ այդ բահուն իրենք եկած էին բժիշկինքով եւ իմ սրդիս մեջ ամեն ինչ թարգմանվեցավ, թե ինքը բժշկի եկած է, բայց իր բուն հարցը բժշկական հարց չէ, թիվային աստեցության դակ ինքը այս դժվարության մեջ կգտնվի, բայց ես իրեն համար չեմ հնարավորել, որովհետև ինձի դերը ասած է, որ դակավին ժամանակդ չի աղոթելու։ Ես այդ բան այդքան ազդված էի եւ հուզված էի, որ դուն ելա, գերագուր չգերա, չլոկցա, ելա բադշկամը նստա եւ նեղված եմ։ Նեղված եմ, որովհետև գուզեմ անցին աղոթել, բայց արդոնություն չունիմ աղոթելու։ Եվ հոն ես դեսիլք տեսա եւ դերը ինձ հիսավ, ինչու նեղված ես։ Եվ ասի, այս անցը գդարաբի եւ դժվարության մեջ եւ ասանք եթե մնա պիտի մեռնի, պիտի հալի, եւ ես գրնամ իրեն օգնել, բայց չեմ գնար իրեն աղոթելով օգնել։ Այդ օրը դերը ինձ արդոնություն տվա, որ այդ անցին աղոթեմ։ Եվ այդ անցին Եդևեն լուր գրգեցի եւ իրեն համար աղոթեցի եւ այդ անցը լավացավ։ Ինք ամիսները ի վեր գերագուր չեր գրնար ու դել գործային իրեն շալիմոնով խմցնել եւ այդքան կոծված էր իր գոգորտը, որ շալիմոնով խմելով հանդերձ չեր գրնար ինքը փամը առնելով սնունդ ունենալ դուրս կփսխեր։ Եվ ինք այդ օրը, որ իրեն համար աղոթեցին, ուղագի նման մեկ հաց կերավ եւ իրեն հավ փերին հավ գերավ։ Ամիջապես Գիշեմ այդ օրը, որ ինձի համար շատ մեծ բայթում էր, շատ մեծ բայթում էր, եւ գիշեմ երկրորդ անցը, որ նորեն երբ գարաժը նստած էի եւ իմ տրացիսկու կար, դարեց մարդ մներ, հավատքի կալե այդ իրեն այդ միշտ այսպես բարեկամություն ունենք, բայց մեգուն բամը չի հիսած։ Միան գտեսնեին, որ Սուրբ Գիրք կգարտամ մոդիկները։ Եվ այսպես եկավ նեղացած է, ասի ինչ ունիս, հասավ իմ կորձակիցի ստորնիկը, քիտին գատիլ գատեցուցած ադենին Ուղերին կացած է կամ փամի եղած եւ կոմա եղած է։ Ինք այդպես ասավ, ես լալու սկսա։ Ասավ, ինչ ունիս։ Ես ասի, գիտես, քեզի ասեմ, բայց մեկ ու միսեր, եթե ես աղոթեմ իրեն լավ գնա։ Ասիկա երկրորդ բարական էր իմ ցանկիս մեջ, եթե ես աղոթեմ իրեն լավ գնա, բայց հաճի սփամը միսեր իրենց, միան իրենց մեջ խնդրե որ իրենք եւս աղոթեն եւ բզդիկը լավ գլա։ Ուրեմն ես դուն կացի եւ աղոթեցի, իրենք ալ իրենց գարկին բզդիկինքով հիվանդանոց կացած են, որ կոմայի մեջ արդեն 1 շաբաթ է եւ աղոթած են։ Ուրեմն ես քիշերը երբ գնացա, քիշերը դեսա ես շատ արագ վազելով Ջունիեն գուկամ, շատ արագ գուկամ եւ աչ կողմը ինքնաշարժը գեցած է, գին մը գործեք որ ինքնաշարժին կոց սնդուկը փանալ եւ գործեք որ այսպես չի բացվի գոր։ Ուրեմն քով ասա ես, այսպես շատ բնական գողեցի, սնդուկը բացվեց, մեջը բզդիկ մը գար, արի բզդիկ իրեն դվի, եթե ցկեցի կացի։ Ուրեմն երկրորդ օր երբ գարաժի չա, դրացին եկավ, ասավ, գիտես ինչ եղավ երեք, մայրը երբ ներս մտավ եւ իրեն համար բիդի աղոթեր, հազիվ ներս մտավ, մեկ շաբաթ յետ առաջին անգամ լալով բզդիկը արտընցավ կոմայի սենյակի մեջ եւ գլուխը տարծուց։ Երկրորդ օրը բզդիկը արին եւ դուն դարին արդեն։ Եվ ասիկա շատ քեղեցիկ էր եւ ես գտեսնեի որ այդ բահուն դերը 2.5-3 տարի ինչպես իմ ցանկիս մեջ ինձի սպասցուց փանի համար, նույնիսկ ես գուլայի որ գրնամ այլևս, բայց դերը ժամանակը որոշեց, որովհետև եթե իմ առաջին սկացած օրս իրավունք ունենայի ես աղոթելու, վստահ եմ, հաստատ գիտեմ, որ ես շատ մուրի սխալներ բիդնեի, որոնք ներելի չէին սխալները։ Եվ անոր համար դերը ուզեց, որ ես իրեն հետ ժամանակ անցնեմ, փորձառությունս աճի, իր խոսքը գարտամ, ավելի մոդեն ճանչնամ, եւ ես նորոգվիմ մտքով եւ գարենամ ծառայության մարզեն ներս իրեն ծառայել։ Անոր համար աստվածաշունչին մեջ շատ կարեւոր է, որ մենք ժամանակը սպասենք, եւ երկրորդ կարեւոր գետ՝ ժամանակի ընթացքին, մինչ ժամանակը գանցնի, մենք հնազան տլանք Աստծո եւ հնազան տլանք մեր արչեւ դրված պայմաններուն։ Հնազան պիտի չլանք թշնամին անշուշտ, բայց հնազան պիտի լանք մեր արչեւ դրված պայմաններուն։ Մեր ծառայություններում մեջ օրինակ դեսնենք շատ անգամ երբ
հավատացյալ քույրեր եղբայրներու ծառայություն կանցնենք կամ ծառայություն, որ իրենց իշխանություն կդրվի, գրեթե բոլոր այս փորձառությունը ունեցած են, որ երբ իրենց ծառայության ադեն իշխանությունը կդրվի, իրենց մեջ են իշխանությունը կործածելու այսպես նոր նկարակիրմը գելը, որ մինչև հիմա դագավին մեջտեղ չեր ելած։ Եվ ամիջապես գսկսին իրենք այսպես գրվազանությամբ թիմացինին վրա դիրաբեդելու այդ նպատակով այդ ծառայությունը անել, որովհետև իրենց ներսիտին կան փաներ, որոնք դագավին Քրիստոսով պետք եղած չափով չեն լուծված, չեն ենթարկված Աստծո գամքին եւ Աստծո ճիշտ ձևով ծառայելու։ Բայց եթե մենք մեր բոլոր պայմաններուն հնազանդինք, մենք ընդհանրապես գտեսնենք, որ մենք ամենալավ գործը կսկսենք անել։ Այս մեկին համար ես գուզեմ միասին երթանք թաթակավորած երկրորդ գլուխ եւ գարթանք Եղիսեի, Եղիայի եւ Եղիսեի պատմությունը եւ տեսնենք Եղիսեի ցանկին մեջ Եղիսե ինչ ըրավ, երբ դեր իրեն կանչեց։ Մենք գիտենք, որ երբ Եղիա անեցքը արավ, Թիվային անեցքը կամ գախարդ գնոճմեն այդ խոսքը ելավ Հեզաբելեն, Եղիա գսե սրդի մեջ վախծավ, փախավ եւ դեպի անաբադ գնաց եւ ուզեց անաբադի մեջը մեռնել, որովհետեւ այլևս ինքն հուսահատ դարձած էր։ Բայց Աստծո հրեշտակը եկավ, իրեն գերագրեց առաջին անգամ, որպես ինքիչը ուժ ունենա, բայց ինքը այնքան թմրած էր իր հուսահատության, հուսախապության մեջ, որ հրեշտակին տված գերագուրը ուտելեն յետք անգամ նորեն կնացավ։ Գնաց Երևակայել, երկինքեն հրեշտակ մկա, քեզի գերագուր դա, արթնցնե քեզի, գերագուր դա, գերագուրը ուտես, մերսիսես յետք կնանաս։ Այդքան թմրած էր ինքը, որ յետք կնացավ, հրեշտակ երկրորդ անգամ նորեն արթնցուց իրեն։ Սավ ել, գեր, այս գերագուրով 40 օր պիտի քալես, 40 գիշեր պիտի քալես։ Եվ իրապես ինքը 40 օր, 40 գիշեր քալեց, մինչև Կորեպլերը հասավ, եւ վերջը դեր իրեն սավ վերել, եւ վերելավ եւ դիրոջ ներգայության հանդիպեցավ եւ հոն վախը գոդրվեցավ։ Եվ ինքը նորեն դիրոջ ցայնը լսեց եւ դեր իրեն սավ, որ պիտի երթա Հեյուն Իսրայելի վրա թակավոր պիտի ծերնաթրե եւ Եղիսեն իր փոխարեն մարգարե պիտի ենե։ Եվ ինքը այդպես ըրավ գնաց եւ Եղիսեին կովեն անցած ադենը իր վերարգուն Եղիսեին վրան դեց, այսինքն իր բաշտոնը Եղիսեին վրան դեց, եւ Եղիսե այդ վերարգուն իր վրան քալով ըսկաց, որ Աստված իրեն կանչեց, եւ թե ինքը կանչված է հիմա դիրոճմեն, եւ ամիջապես ինքը իր ունեցած 12 զույգ եզներեն 2 հատը արավ, մորթեց, անոնց փայտերով գրագը վարեց եւ գերագուրը բաժնեց բոլորին, եւ ինքը պատրաստակամություն ցծծվավ Եղիային յետևեներ տալու։ Ուրեմն ինքը ըսկաց, որ կանչված է, ըսկաց, որ այդ վերարգուին իր վրա քալը իրեն գոչումն է, եւ ինքը պետք է այլևս երթա Եղիայի յետևեն, եւ ինքը պետք է լա մարգարեներու որդիներեն մեկը։ Այս մարդը 12 զույգ ես ունենալ, ասել է այս մարդը հարուստ մարդ էր։ Այդ ժամանակին 12 զույգ ես ունենալը գնմանի, որ այսօր 12 հատ լավ վերջին մոդել օտո ունիս։ Եվ հետևաբար թուն վիճակով լավ անց պետք է լաս, որովհետև այն ադեն մարդիկ դագավին միան իրենց ցերքը փայտով եւ երգաթով այսպես գհերգեին հողերը։ 12 զույգ ունենալը շատ լավ է, վերջին մոդել հերգելու համակարգը ուներ ինք այն ադեն։ Եվ օրվան դակին ինքը գհերգեր, ասել է աշխատասեր մարդ էր։ Ինքը հարուստ լալով 12 յեզի յետևեն գկալեր, յեզները իրենց ոդկերեն աղդերը իր վրա գտապեին, ասել է ինքը փեր գրող մարդ էր, փեր գգրեր, ծառայության ադեն շուտով դրդունջ չեր ըներ։ Ուրեմն այս մարդուն նկարակիրը ծառայողի նկարակիր էր, եւ երբ կանչվեցավ, ամիջապես ինքը հպարտություն չրավ, ինքը ինքզին ենթարկեց Եղիային հետևելու։ Եվ թաթակավորած երրորդ գլուխ 11-րդ համար վերջին բաժինը գսե Եղիային ցերկերուն չուր լեցնող Սապետյան Եղիսեն հոսե։ Բամությունը գսե, որ երբ ինքը Եղիային յետևեն քնած, Եղիային ցերկերուն չուր գտապեր,
Աստված Եղիայինը սա որ քու փոխարենդ Եղիսեն մարգարեւի դիլլա, ես քեզի գարկերով երգինք պիտի հանեմ, Եղիսեն քու փոխարենդ պիտի լա, եւ ինքը կնաց իր վերարգուն անոր վրան դեց, բայց մինչև այն ժամանակը, որ դերը իրեն հայտներ, ինչ պիտի ընե ինքը, ինչ ցևով իր կործը պիտի սկսի ինք հնազանդ մնաց Եղիային։ Եվ շատ կարևոր է սիրելիներ, մեր հոգևոր ցանկեն ներս եկեղեցիի միջավայրեն ներս, ծառայության մարզեն ներս, որ հավատացյալները իրարու հետ իրենց գաբը նույն մագարտակով մնա։ Լա հովիվեն յետ կեղողները եւ մինչեւ բոլոր ծառայության ղարքերը պետք է նույն սկսպունքը իրենց մեջ ունենան։ Ընդհանրապես այս սկսպունքը շատ կխախտի, որովհետեւ մարդիկ իրենց արչև գտնված հարցերը այնքան կմեծցնեն, որ իրենց գոչումը գծածկվի մեկ կողմ եւ հարցերը լուծելու համար մարդիկ կսկսին ապրիլ։ Այսինքն երբ մարդիկ հոգեվոր ցանկեն ներս, ծառայութենեն ներս, իրենց ինքնության վրա աշխատին եւ իրենց ինքնությունը չար դոնեն, իրենց նկարակիրին թերությունը չար դոնեն, որ Աստված բաշտութենեն եւ գոչում են բարձր ելլե, մարդիկ դիրոճմով պիտի քալեն այս ճամփու մեջ եւ հաջողություն պիտի բերեն։ Բայց երբ գիտես, որ դերը քեզի կանչած է, բայց չորս կողմդ եղած բաներով սպահված ես, ինչու՞ տուն այդպես ըրիր, ինչու՞ ինձ այսպես սիր, ինչու՞ տուն այդպես խոսեցար, ես եթե այսպես վարվիս չեմ սիրեր, եթե այդպես ընես չեմ սիրեր, տուն քու սիրդդ գլեցնես ըսի ըսավներով։ Կանոյի գարտածերը սերմնացանին արագը, եւ սերմնացանի արագին առաջին բաժինի մեջ գսե առաջին օրինակը գսե այդ բանը սերմնացանը գսե, երբ սերմերը գցանե, սերմերը գերտան եւ գարձր քեդինին վրա գինան, անցյալին զիֆտ չգար, գարձր քեդին այն դեղն էր, ուր սովորությամբ մարդիկ անդեղեն գկալեին բարդեզներուն գողմերեն, քալելեն, քալելեն անասուններուն անցնելեն, գարկելուն անցներեն, այդ դեղ ինչ կլար, կգարձրանար փնավ, չէին հերգեր, եւ այդ բաժինը գարձր գլար։ Ինչպես կգարձրանար այդ բաժինը, մարդոց երթալ քալեն կգարձրանար, եւ վերջավորության այդտեղ գլար ճամպամը, ուր մարդիկ գկալեն, բայց բարդեզի մեջն է, որ կործերը գնեն, գսե գնմանի այն սիրտին, որ այդպես գարձր է հունդը, երբ ներես սերմը մեջը չերտար, որովհետև փնավ չէ հերգված։ Իսկ մեր սիրտը գարձր բաժինը այն է, որ մեր ականջները միշտ սիսավներում մեջն է, սի սավ, ինք այդպես սավ, մույս այդպես սավ, անցած ստարցած նյութերը կամ թուրսի մարդոց խոսակցությունը վրատ գաստե, կամ պայմանները վրատ գաստեն, փամը գա, որ ականջովդ գլսես, սիրդդ ադոր գդրամատրես, եւ անիկա գերտա գարկիպես մարդոց ոտկերուն քայլերուն մեզ քու սիրդիդ մեջ են գանցի, մինչեւ որ սիրդդ ինչը լա, այդ հարցերով գարձրանա, եւ որ Աստծո խոսքը կա քու մեջդ չի ինար, չի չես կնար խոր քու մեջդ նպատակիդ համացայն առնել, անիկա երեսը կմնա գսե քու կա սատանան գառնե եւ ամիջապես գերթա։ Ուրեմն մեկ չէ մենք ականջ տանք այլ եւ այլ բաներուն, պետք է մենք գետրոնացած լինենք մեր գոչումին։ Եթե ես հիմա հարցնեմ, քանի օքի գիտե որ իր գոչումը մեծ է կամ իր ուզած ճուզածը, այն մարդ կսե գոչումս մեծ է։ Ճիշտ եմ, քանի օքի դես համացայն է, գոչումը ավելի մեծ է, որովհետեւ մենք նվիրված մարդիկ ենք, բայց նվիրված լալով հանդերձ պետք է գիտակ ծորեն մեր անձը զորացնենք այս մարզեններս, որպեսի չհանցնվենք պայմաններուն, որովհետեւ ցանկի ընթացքում պայմանները շատ են, բարակաները շատ են, մեկի եթե փամը սետուն գրնաս վիրավորվիլ, մեկի եթե վարմունքը ցույց տա սխալ, դուն գրնաս ազդվիլ, բայց քու ցանկիդ մեջ ինչքան դուն քեզի մարզած ես, հավատքդ բարձր բահել, Աստուծո մեկ քեզի դրված գոչումը բարձր բահել, այդքան դուն գրնաս հաղթել այդ պայմաններուն։ Եթե մեկը քեզի կա եւ դժվարության ադեն աղոթի եւ քաչարել է լավ փամը, ասե ամիջապես ոստի այդ ուրախ կսկաս, քանի օքի սկացած է այսպես մխիտարությամբ եւ քաչալերությամբ, որ ինքը յետ ուրախ է այլևս, այդ դխուր լուրը, այդ դժվար պայմանը գարձես վերջացավ, իրականությամբ չէ վերջացած, բայց սիրդդ ազատագրվեցավ, ուրեմն գա միջոց, որ սիրդդ ազատագրված մնա։ Իսկ Եղիսեի բարակային Եղիայի հետ կապակ ծապար երկրորդ գլուխին մեջը, երբ դերը Եղիան մրիգով ու Եղիս երգին պիտի վերցներ, Եղիա ու Եղիսե քաղաքացին, Եղիա ըսավ Եղիսեին, «Տուն հոսնստե, քանզի դերը զիս պետել ղրգեց»։ Եղիսե ասավ, «Դերը գենթանի է,
ու քո անցդ գենտանի է, որ ես քեզ չեմ թողուր, ու փետելի ճան, միասին փետելի ճան։ Եղիա իրենսավ, դու հոսկեցիր։ Ես պիտի երթամ։ Դեսեք Airbus-ով չկացին, first class չկացին, ոչ ալ ինքնաշարժով կացին, ոչ ալ շոկեգարկով կացին, ոչ ալ իշու վրա նստած կամցի ու վրա նստած կացին, այս մարդիկը քալելով ճամփայել են կացին։ Եվ այդ իրենց քալած ճամփաները մեր բլատներուն չեն նմանիր, ոչ ալ մեր զիվտերուն կնմանին, լեռներեն, ծորերեն անցնելով կացին, այսինքն այս մարդիկը ճամփորդություն մգնային, որ ձանր էր։ Եվ այս ճամփորդության ընթացքին Եղիսեն աստուծմե ստացած էր գոչումը, եւ իր սրդի մեջ գոչումը իրականացած դեսնելու գցկ դեր Եղիան ուր որ երթար Եղիային հետևեն երթար։ Գսե Աստված գենտանի եւ քու հոգիդ գենտանի է, որ ես քու ոչը չեմ ցկեր, ուր որ երթա սոմբի դիլամ։ Ուր որ երթա սոմբի դիլամ, ասիկա ցույց կու դա հնազանդությունը, ասիկա ցույց կու դա իր գոչումին բռնված լալը։ Շատ անգամ սիրելիներ, երբ մեր ցանկերեն ներս, երբ մենք ճաշտոնը ստանանք, այս մեկը գմորնանք։ Եվ որովհետև մենք ճաշտոնը ստացած ենք, եւ մեր ճաշտոնը մեզի լեցուցած է, եւ մենք ճաշտոնի մեջ սպաղած ենք այլևս, մենք գմորնանք հետևելու։ Ձեզի այս ասեմ, չես կնար առանց հովիվին եկեղեցի լալ։ Ոչ թե որովհետև հովիվը Աստված է, հովիվը եկեղեցին մեջ դիրոջ կողմը դրված անցմն է։ Չես կնար առանց առաջնորդներու թուն եկեղեցի լալ, որովհետև Աստված հովիվին դրած է եւ առաջնորդներուն դրած է, որբեսի եկեղեցին մեջ կար կանոնը լա, օկնությունը լա, փորձառությունը լա, Աստծո խոսքը դարածվի։ Չես կնար եկեղեցին մեջը ծառայողներ չունենալ, առանց անոնց չես կնար եկեղեցի լալ, այսինքն եկեղեցին մեջ փոլոր բաժինները պետքան եւ փոլոր բաժինները իրարու պետք ունին, եւ թեև եկեղեցին մեջ բարձր եւ քիչ ավելի ցած կա, բայց ասիգա մեգը մույսին վրա ինգզինքը դեսնելու համար չէ, բարձորեն ճաշտոններն են, որ փորձառության հետ կապված են։ Հետևաբար կարևոր է ամեն մարդ իր վրա եղող ճաշտոնին եւ իրեն առաջնորդություն տվողին հնազանդել։ Ով որ ինգզինք գանչադե որևէ պատճառով իր վրա եղողեն, նույնիսկ եթե իր վրան եղողը սխալ լավ, եվ ինք սխալը պատճառաբանություն կփնտրե, ինքզինք այդ ծածկոցեն դուրս կանե, ինք վնասի մեջ կինա։ Ինք վնասի մեջ կինա։ Եթե իր մեջ վեր եղողը սխալը ռավ, անոր սխալը պիտի չծածկվի, անոր սխալը պիտի դեսնվի վերջավորության, եւ Աստված եւս ինք պիտի վգայի այդ սխալին համար, եւ այդ սխալը նողը ինքը ամոթով պիտի մնա եւ պիտի ստիպվի իր սխալը շտկել։ Բայց եթե դուն իր սխալին համար ըմպոստություն ըրիր, դուն վնասեցիր։ Եթե հանդիմանությունը փնավ իջնե դեղեմը, դուն պիտի լաս հանդիմանվողը եւ ոչ քու կվրատ եղողը, որովհետեւ ամեն ճաշտոնյա կսխալի։ Եվ Աստված գիտե, որ ճաշտոնյաներն ու ծարայողները եւ հովիվները կսխալին, բայց գմերժե, որ եկեղեցի են ներս նգարակիրի թերությունով թուն սիրդիտ մեջ կամ կորձնականորեն ըմպոստություն ունես։ Շատերը գսեն, ներես մեկում փամը չսի, սիրդիտ մեջ սիր։ Այո, փոլոր թևերը լուր ունին հիմա։ Փոլոր թևերը քեզի հետ կկործակցին հիմա։ Ձեզ օրինակ մտամ։ Ակաբը Աստծո ժողովրդին վրա թակավոր էր։ Աստված իր ժողովրդին վրա թակավորը լալ արժանացուց Ակաբին։ Բայց Ակաբ գնաց գախարդ գին մարավ Հեզաբել անունով, որ ուրիշ ազգի եւ ժողովրդի գախարդներն էր եւ փերավ Աստծո ժողովրդին վրա Թակուի դարձուց։ Եվ ինք ամեն տեսակ սխալ լավ, եւ որին մեկը եկավ Աստվածավախ Մարտեմը հողը պիտի քնե։ Եվ երբ Մարտունը ասավ, աս հողը բալադիսկովն է, ինձ դուր ես գոկտակորձեմ, քեզի անգելավ հող գուտամ, այդ մարտը ելա վերեն վարլված Ակաբին։ Ասավ, այդպես չլավ, որ ես իմ հավատացյալ հայրերուս հողը առնեմ եւ քեզի պես անաստված մեկումը դամ։ Հիմա այս մարտը Տերես քիչը բարգացած ասավ, բայց հայր դոգոս ճշմարտությունը ասավ։ Հիմա փոխանակ
Ակաբը մտածի այս մասին, քնած նստավ եւ իր ցավեն սուքի մեջ գերագուր ու դելեն ինքզինքը զրգեց։ Եվ ինքզինքին այս վիճակի մեջ դրա ոչ թե աբաշխարելու համար, հապա իր սրտի մեջ գագնգալեր, որ ինչքան մեծ վերք եղավ իրեն։ Այս մարդը բեք չէ, որ իրեն այսպես բան ասեր, բայց իրականություն էր, թե մը չեր գրնար գնալ։ Ինք այդ վիճակի մեջ հրավիրեց թևերը, եւ թևերուն պատասխանատուն, որ իր գինն էր, եկավ իրեն ասավ, այսպես պիտի թակավորես տուն։ Ասավ, ես լուծում գնեմ եւ այդ մարդը մեջտեղին վերցնեմ։ Փոխանակս է քնա աբաշխարե տուն թակավորես, պետք է որ լուծում ունես աս արծին, ասավ, այս մարդը մեջտեղին վերցնենք, վերջանա։ Ինչպես կվերցնենք, մենք սուտ լուրը կանենք այս մարդուն վրա, որ ինքը ճշմարտության թեմ խոսեցավ եւ կսպանենք իրեն։ Եվ այդպես ալերինը սպանեցին եւ ինքը քնած հողը առնելու։ Գրնաս Երևագայել, իր սիրտին մեջ եղող չարությամբ թևերը հրավիրեց, թևերուն հետ կորձակցեցավ եւ ճշմարիտ մարդը սպանել տվավ։ Աստված շարժեցավ, Եղիային ասավ քնա հանդիպե Ակաբին։ Եվ Ակաբ կերտար հողը առնելու քնած Եղիան իրեն վերեն վարլված մեկ հատ։ Իրեն ասավ, ինչեւ ցանկին վերջին օրը իրեն ինչ պիտի պատահի։ Դժբախտություններ եւ դժվարություններ իրեն եւ իր ընտանիքին։ Ուրեմն սելիկը Սեդեվյալն է իրեն, որ մեր սիրտերում մեջ, եթե մենք որևէ պատճառով մեր գոչումեն ավելի բարձր գտասենք բարական եղելությունը եւ ըմպոստություն ունենք, մենք թևերուն հետ կկորձակցենք այլևս, թեև թևերը մեր մեջ չեն փնագիր, բայց կկորձակցենք մենք իրենց այդ դուրսեն ռիմոտով։ Եվ այլևս մենք կսկսենք իրենց ուզածները անել։ Եվ գսկսենք իշա իրենց ծրակիրներուն մենք աշխատիլ եւ չենք աշխատիր Աստծո ծրակիրին համար։ Եվ ադիգա մեզի վնաս է, ադիգա Աստծո դանը վնաս է։ Ուրեմն շատ կարեւոր է իրեններ, որ մենք յենթակա ըլանք եւ հնազանդ ըլանք Աստծո դված գոչումին։ Եվ որևէ արքելք չարդոնենք, որ մտնե եւ մեր սրտի մեջ ավելի բարձր թիր կառնե։ Ձեզի ասեմ, շատ մեծ եւ դժվար հարցեր գրնան գտնվիլ եկեղեցի են ներս ծառայողներու միջև։ Մենքալ գիտենք, դուքալ գիտեք, նույնիսկ հովիվներ շատ մեծ հարցերու մեջ գրնան գտնվիլ, բայց մենք մեր սրտին մեջ պետք չէ, որ ըմպոստություն, ող ադելություն տնենք մեր սիրտի մեջ փամը, որ պետք եղածեն անթին հագարագություն, թշնամություն է։ Մենք կործ չունինք սխալողին հետ, մենք կործ ունինք մեր թիրքը շտկելու հետ։ Աստված փնավ քեզի, պիտի չցկ է տուն սխալի մեջ մնաս, բայց կարևոր է քու գլխուտ վրա եղողին թեմ գրվազանություն չնես, եւ կամ անոր այդ հարց ունենալու համար Աստծո քեզի դված եւ Աստծո իրեն դվածը մորնաս։ Կանե՞ ոքի հասկացավ սիրեններ այս մեկը։ Երկրորդ անգամ նույնը ըրին, երրորդ անգամ նույնը ըրին Եղիա եւ Եղիսե եւ իրարու հետ շարունակ կացին, մինչեւ հասան Հորտանան քեդը։ Երբ Հորտանան քեդը հասան, բոլոր մարգարեներու որդիները Եղիսեին եկան եւ ասին. «Գիտես Եղիսե, Աստված քու դերդ Եղիան քեզ մե պիտի առնե այսօր»։ Եղիսեն ասավ. «Ես ալ գիտեմ այդ մեկը, դուք լուր գեցեք»։ Այդ մարդիկը եկան եւ ասին. «Մենք մարգարեությունը ստացանք»։ Եվ Եղիան քեզ մե պիտի առնվի։ Եղիսեն ասավ. «Ես ալ գիտեմ, լուր գեցեք»։ Այս մարդիկը բավարարված էին մարգարեությունը տալով, բայց իրենց նույն դեղը մնացին, նույն թիրքին մեջ մնացին։ Եղիսեն գիտեր անոնց գիծածը, բայց գցկդեր անոր յետևեն երթալով, անոր հետ մնալով, անոր ունեցածին գրկնապատիկ առնել։ Եվ անոր համար, երբ անոր յետևեն երթար, Եղիան հանեց իր վրայեն վերարգուն, պատտեց, չուրին զարգավ, չուրի երկուկի բաժնվեցավ, միսկոմ անցան։ Հորտանան քեդը խորհրդանշական օրեն գխոսի Թադաստանի մասին, որովհետև Հորտանան ասել է Թադաստան։ Եղյան ուներ այդ իշխանությունը իր օձությունով զարնել այդ չուրերուն եւ Թադաստանը բաժնել, այսինքն մարմնավորեն հոգեվորին շրջանը անցնել։ Եվ երբ մյուս կողմ անցան, իրարու հետ կկալեին եւ կխոսակցեին, կսե երգինքեն եկավ գարկը եւ արավ Եղիային եւ
նորեն վեր դարավ, ինք եղյային վրայի վերարգուն արավ, իրը պատրեց, իր հինը պատրեց, եւ եղյային կացած ադենը եղյային վերարգուն արավ, եւ վերադարձավ հորտանանի ծայրը եւ ասավ, ուր է հիմա եղյային Աստվածը։ Ժամանակն էր իր առաջին բահուն եղյայի վերարգուն իր վրա քալեն ետ, ամիջապես հասած էր ժամանակը այն ադեմ վնե, մինչև եղյային ելելեն վերջ առաջին քորձը, որ ինքը պիտի ներ։ Ասավ, ինձի դրված էր գոչումը, ես հետևեցա եղյային, հիմա եղյան առնվեցավ, եղյային վերարգուն իմ հետս է, ուրեմն հիմա գրկնաբադիկ օծություն իմ կյանքիս մեջն է, հիմա կակնգալեմ, որ այդ շնորքը աշխատի։ Սպասեց իր ժամանակը, մինչև իր ժամանակը կա ինչ հրավ, հնազանդեցավ եղյային, ինք եղյային հարուստ էր, հավանաբար եղյային ավելի ուսումալ ուներ, ձանոթություններ ուներ, մարդիկ ուներ, բայց ադոնց բոլորը մեկ կողմ դրավ, ինք եղյային ցերկերուն չուր գտապեր, հավանաբար գերագուրն ալգեպեր, հավանաբար անգողինն ալգշտկեր, հավանաբար լվացքն ալգներ, ամեն ինչ գներ։ Այս ամենը ըրաձադենը ինքը նվիրումով գներ, որովհետև գիտեր, որ գոչումը իրեն միայն մեծնելու մասին չի խոսիր, գոչումը ծառայելու մասին ալ կխոսի։ Մենք ընդառաջ գետրոնացած կլանք եւ ցկտած կլանք մեր գոչումը առնելու, բայց մեկ բարյան, գոչումը առնելու ադեն նաեւ գոչումը քեզի գտելատրե, որ խոնարը լաս, հեզը լաս, համեստը լաս, եւ նույն սկսպունքներով նաեւ ծառայես, ուր որ ես հիմա, եւ ծառայես անոր, որ քու վրա դե, որովհետեւ եթե ցուն մի են իշխանություն առնելու մասին մտածես, ցուն վերջը դիկտատոր կլաս։ Եվ հավանաբար չհասնի սալլալուն, անգե առաջ արդեն գրիվ եւ վեճ եւ հագարագությունը ստեղծես, եւ ասիկա եկեղեցի ցանկին գաստե։ Անորոմար շատ կարեւոր է սիրեներ ամեն մարդ իր ղարքին գոչումը ստանա եւ դիրոջ ժամանակը սպասե, եւ մինչ ժամանակը կսպասե իր անձին վրա աշխատի, իր չորս կողմիններուն հետ իր հարաբերությունը գոչումին համացայն թողլա, ոչ պայմաններուն համացայն։ Ամեն։ Հիսուս մեր մորթված քարը, Հիսուս դունես միակ սուրբը, դունես միակ սուրբը, ամեն անուն է վերդել, Հիսուս դունես միակ սուրբը, դունես միակ սուրբը, Հիսուս մեր մորթված քարը, կանվեցավ դուն ինձ համար, մեր արև հարյա, փրկեցի Քրեցիր մեղքերը, մեր կերես,
Kederi zarabe, antrebneri
քո պարքը, քո ներկայությունը, քո լեցվի այս վայրը սրբության։ Քեդերի ծարավեր, անցրևների գարոտ, գենաչուր քո սիրտ է մեզ, Parkı koner gayutuna tolets vi ais fire serputya Jesus haketur mes kochero mes yan Անցնելների կարոտ, գենաչուր քո սիրտ է մեզ, նորի կանչում եմ, դերձողի քո պարքը, քո ներկայությունը, թողեցվի այս վայրը սրբության։ Գանչում եմ դեր ծողի քո պարքը, քո